Սոցիալական երաշխիքներ արցակուրդ վաղաժամկետ զորացրում, Արցախում ծառայող ժամկետայինների ծնողների պահանջներն անփոփոխ են։ Երկու շաբաթ առաջ այս թեմաները վարչապետի հետ էին քննարկել, նա էլ ասել էր 14 օր անց հստակ պատասխան կունենա։ Այսօր եկել ենք այդ մեր պատասխանները ստանալու, կոնկրետ բաներ հասկանալու, կա քայլ, արվում է ինչ-որ բան, թեկուզ միգուցե չանեն, էլի, բայց ցույց տան, որ մտահոգ են։ Բացարձակ որևէ խնդիր, որևէ քայլ չկա, չի արվում։ Լավ, ինչքան ժամանակ մենք կարող ենք գալ, գնալ եւ մեր հարցերի պատասխանները չստանալ։ Կառավարությունը հարցը ձգձգում է այդ ընթացքում իրեն ձավակների առողջական ու հոգեբանական խնդիրներն են խորանում, այս էլ որերորդ անգամ բարձրաձայնում են պատերազմի դժոխքով անցած տղաների հարազատները։ 18 տարեկանները, 20 տարեկանը տնից դուրս են եկել, գնացին այդ ահավոր պատերազմի մեջ ընկան։ Ընդամենը մի փոքր ուշադրություն ենք ուզում այդ երեխեքի հանդեպ։ Երկու հոգի իմ տղիս ընկերներից եկել են, զորացրվել են հունվարին, երկուսն էլ հոգեմետ դեղեր են խմում։ Ինչ եք ուզում այդ երեխեքից, այ մարդ։ Մեղավոր են, ողջ են մնացել, հերոսաբար կռվել են, էլի կկռվեն։ Հենց անհրաժեշտ լինի, որովհետև տենց ենք դաստիարակել։ 44 օր պայքարել են, հիմա միայն մնացել են հերոս ծնողի համար։ Մեկ ժամից ավելի ծնողները վարչապետի հետ հանդիպման հրավերի էին սպասում, հետո տեղեկացան, որ Նիկոլ Փաշինյանն ինքնամեկուսացած է։ Ապրիլի 7-ին Մոսկվայում Ռուսաստանի նախագահի հետ հանդիպմանն ընթարաջ, փոխարենը նրանց առաջարկեցին հանդիպել վարչապետի օգնականի հետ։ 25 հոգին մտնեն ընդունարան, լսեն։ Այս առաջարկը հավաքվածները մերժեցին։ Մեր պահանջը հասցրեք նայրին, որ ժողովուրդը պահանջում է, թող ինքը իջնի ժողովրդի առջև։ Ինքը ժողովրդի ծառայնա, ինքը ծառայումը մեզ թող իջնի ու ասի։ Կառավարության պաշտոնյաներն էլ նման ձևաչափը չեն ընդունում։ 28-ի եկեք մերս։ Շահերից փողոցում նման զրուցումներ տանել է տեղին չի։ Իսկ պետության շահերից բխում է, որ կառավարությունը պատերազմ անցած զինվորի ծնողին 6 ամիս քարշա տալի հրապարակ։ Ծնողներն անդրդվելի էին, Նաիրի Սարգսյանը մոտեցավ նրանց։ Վարչապետը կվերադառնա Երևան, հանդիպում կկազմակերպենք մեծ դահլիճում, որտեղ չի ձայնագրվի եւ ասեցիք 10 օրվա ընթացքում արդյունքը կտեսնեք, մենք արդյունք չենք։ Մենք 4 ամիս աստեղ ենք, 4 ամիս, ոչ մի բան։ Ծնողներն այլ պատասխանի էին սպասում, իսկ Սարգսյանը փորձում էր համոզել նրանց։ Ալեքսանդր Ղազարյանը կկազմակերպի, կցուցակագրեն անունազգային հեռախոսի համարներով բոլորիդ, կնշենք մեզ մոտ, կկանչենք հանդիպան։ Եթե այլ բան եք ուզում, ես կներեք, ձեզ չեմ կարողացնել։ Ակնկալենք մենք հայել ունենք, մենք պետք է մեկը ինչ-որ մի միջոց գտնենք, հասցնենք այս իշխանությունների նրան, որ իրանք մտահոգ լինեն հասարակության անդամներին, ամենամոտ Արցախի պատերազմի մասնակիցներին։ Ակցիայի մասնակիցները նախ մտածեցին նստացույցի մասին, հետո որոշեցին Ռուսաստանի դեսպանատուն գնալ, ժամանակին նրանց էլ են նամակ ուղարկել։ Քանի դեռ ղեկավարը մեզ այս 5 ամիսա տարում է անում, կարող է մեզ Ռուսաստանի Դաշնության նախագահ օգնի։ Արփինե Թամրազյան, Վահրամ Ստեփանյան, Նրաբեր։